6 կազմակերպություններով 5 տեղական եւ 1 չեխական կազմակերպությամբ իրականացնում ենք կառուցողական երկխոսության հանձնարարություն ծրագիրը, որի հիմնական նպատակը քաղաք հասարակության կարողությունների զարգացումն է, հանրային քաղաքականության երկխոսության մեջ մտնելու կառավարության թիմ տարածքային մարմինների հետ։ Մենք սա անվանում ենք արտաքին կարողություններ, որտև դիտարկում ենք միայն այս պահին գոնե 4 հիմնական գործիքակազմ։ Նույն այդ policy dialogue-ը, քաղաքականության ստեղծումը, դրա մշտադիտարկումը, արդյունավետության ապահովումը։ Մեր թիրախը առաջնային տեղական քաղաքասարակության կառույցներն են, ինչպես նաև գործող կոալիցիաները։ Չի բացառվում, որ բացահայտենք դաշտեր, որտեղ կոալիցիաներ չկան կամ կան թույլ են, եւ մենք ուզենանք այդ կոալիցիաները ուժեղացնել, էլի այս կարող նշվածս կարողությունների մասով, եւ երկու ուղությամբ, թե անհատական կամ առանձին քաղաքասարության կառույցների եւ թե ԿՀԿ կոալիցիաների համար ունենք դրամաշնորային բաղադրիչ 18 թվականից սկսած, ու առաջիկա մոտ 3 տարում, ավելի կոնկրետ 34 ամսվա ընթացքում մենք փորձելու ենք 3 հիմնական ուղություններով, իսկ դա արդարադատությունն է, կրթությունը եւ փոքր եւ միջին բիզնեսը, եւ 6 հարակից ուղություններով աշխատել առանձին ԿՀԿ-ների հետ եւ ԿՀԿ կոալիցիաների հետ կառուցողական երկխոսություն սկսելու պատկամարմինների հետ։ Խնդիրներ, այսպես ասենք, մենք երբ որ ունեցանք քարտուղարություն ու ունենք համակարգող, Խանձին Ստաթևիկի, որը ոնց որ հիմնականում ցանցի գործառույթը անում է, բավականին ավելի համակարգված սկսեց աշխատանք անել, ճիշտ այն ժամանակ էլ էինք անում, էլի մարդիկ կային, որոնք ներգրավված էին, կոնկրետ ցանցի կողմից չէին վճարվում, բայց ներգրավված էին եւ անում էին, բայց ռազմավարական եւ ավելի կայունացնելու գործընթացում իհարկե միայն քարտուղարությունում մի անձը բավարար չի, եւ այս դեպքում եթե մենք որպես ցանց բովանդակային առումով ներգրաված ենք նաեւ փաստաթղթեր նայելու, բավականին շատ նկատառումներ անելու, աշխատելու տարբեր երեխայի հետ, առնչվող շահագրգիռ կողմերի հետ, այսինքն համակարգելու եւս մի 1-2 հաստիկ պետքա, չեմ ասում էլ նաև ցանցի մյուս անդամների կարողությունների զարգացման, ներգրավման, այդ գործընթացում կոնկրետ մասնագետի կամ մարդու մասին, պլյուս ֆոնդ հայթայթման, ֆանդրեյզինգի, ծրագրերի առաջարկներ ներկայացման, ռազմավարության մշակման, այդ բոլոր բաներին օգնելու համար։ Ցանցը հաճախ ավելի ակտիվ է հենց խորհրդի մակարդակով, եւ այս ժողովուրդը շատ արագ մոբիլիզացվում են, ասենք եթե անգամ օրինակ որևէ նախարարություն շատ սեղմ ժամկետադրել ինչ-որ մի հատ 30 էջանոց փաստաթղթի, թեկուզ դրա մի մասի շուրջ ամեն դեպքում կոմենտ ստեղից գնում է եւ այդ լինում է լրիվ համագործակցային արած գործ։ Երբ որ մենք սկսում ենք շարի պաշտպանության ոլորտում խոսել եւ երբ որ ասում ենք երեխաների պաշտպանության ցանցը, այսպես է կարծում, ես կարծում որ հենց այստեղ է իր կետը, հա, որովհետեւ ամեն մեկս մեր մեր տեղում լիքը գործանում ենք այդքան շարի պաշտպանության համար, բայց մի բանա World Vision-ը մենակ, մի բանա երեխաների մանկական զարգացման հիմնադրամը առանձին կամ փոփ առանձին, բայց երբ որ մենք բոլորս ասում ենք երեխաների պաշտպանությանը, դա նշանակում է, որ մենք ավելի շատ ենք, եւ նշանակում է, որ այսքան մարդ մտահոգ է ու քննարկված է եւ այլն եւ այլն, այսինքն իր այդ ամենակարևոր առանձնահատկությունը հենց դա է, ու կարծեմ այս ցանցի ժողովուրդը շատ լավ դա օգտագործում է։